Ունիվերսալ լեզուն երկրագնդի վրա իմ կարծիքով այդ ոչ թե անգլերենն է, այլ երաժշտությունը։ Ընթացքում կարանք, չէ, կանգնենք, հա։ Ահա, միայն խաղալու ժամն է։ Այս պահին աշխատում եմ Instigate ընկերությունում, սկսած հավելվածների ծրագրավորումից, սարքաշինական աշխատանքներից, ռադիոյի հետ աշխատանքից, անում ենք ամենատարբեր գործերը։ Ցերեկները ծրագրավորող եմ, գիշերները DJ։ Ես մեծացել եմ նենց ընտանիքում, որտեղ համարյա բոլորը երաժշտության հետ կապ ունեն։ Ու ժողովրդական երաժշտությունը միշտ լսվել է մեր տանը։ Դպրոցում սովորելու տարիներին սկսեցի հետաքրքրվել ազգային մշակույթով, ազգային երգերով, պարերով ու սկսեցի հաճախել մենք ազգագրական պարի խումբ։ Փոքր վաղվանից տարել են քամանչայի, տենց նվագում էի, նվագում, երգում էի, ամեն սազի մեջ ընկոված բան, տենց։ Մի փուլ եկավ, երբ որ համերգ էինք պատրաստվում ու պետք է ասեղնագործեինք մեր տարազները։ Սովորեցի խաչկար ասեղնագործությունը, գաղափար առաջացավ, սկսեցի դպրոցում ասեղնագործություն անել աղջիկների հետ, տենց աղջիկներից մի քանիսը սովորեցին ու ընկերուհուս հետ այդպես որոշեցինք տենց փոքր ստարտափ ստեղծել, անվանեցինք Խորոտ։ Ինչ, ես սկսել եմ բաներ անել խայտառակ։ Բոլորը այն ժամանակ լսում են, երբ որ ես փոքր էի, լսում էին 50 Cent, բան, տենց She Birthday, բան։ Իսկ ես քամանչա էի նվագում դպրոցում, այն էլ որ դպրոցում էլի, ինձ բոլոր, «Այդ ինչ ես անում, ապեր, բան, ինչ գործ ունես, ինչ ես անում, բա ամոթ չի»։ Սենց բաներ էլի։ Երևի էդ ա ազդել վրաս, որ տենց կոմպլեքսներ ա ստեղծվել ժողովրդական երաժշտության հանդեպ։ Երաժշտական դպրոցում սովորելու ընթացքում բացի դաշնամուրից նաև հաճախել եմ երգչախմբի, ելույթ եմ ունեցել տարբեր համերգների ժամանակ, թե երգչախմբի կազմում, թե դաշնամուրով, համ համերգների, համ տարբեր մրցույթների։ Հետո սիրողական մակարդակում փորձել եմ որոշ չափով գիթառ նվագել սովորել։ Ցանկացած մարդ ունի մի հատ տենց պուճուրիկ սենյակ, հա, որտեղ գնում է մենակ իրա համար, հանգիստ իրա մտքերի հետ, իրա տենց ինքը այդտեղ իրան հանգիստ է զգում։ Իմ մոտ այդ երաժշտությունն է։ Երբ որ ես երաժշտություն եմ փորձում գտնեմ կամ գրեմ կամ էդի իմ այդ արկղիկն է, որտեղ ես մտնում եմ ու լրիվ մենակ եմ ու ինքս իմ մտքերի հետ, փորձում ես ինքդ քո հետ խոսաս երաժշտությամբ, էլի։ Ոնց որ փրկություն լինի։ Վերջին շրջանում հետաքրքրություններից մեջ նաև շրթարմոնն է, սկսել եմ սովորել շրթարմոն նվագել, տենց մանկության բաներից, սիրելի երաժիշտներից Stevie Wonder-ից ոգեշնչված։ Այդպես երաժշտական իմ ոնց որ կյանքը այդքանով սահմանափակվում է։ DJ-ինգն է, որ ինձ պահում է երաժշտության մեջ ու տարբեր մյուզիկներ գտնել էլի, այս պահին։ Կարա լինի ռեգին շատ դուր գա, կարա լինի ռոքին շատ դուր գա, բայց մեծամասամբ լսում եմ ջազ, ֆանք, ֆոլկեր, տարբեր տենց հետաքրքիր է շատ էլի։ Հայաստանը այն տարածաշրջանում է գտնվում, որտեղ ամեն սերունդ ամենակիչը մի կամ երկու պատերազմ է տեսնում, այսինքն այդ խոսում է նրա մասին, որ այս պահին մենք հնարավորություն նույնիսկ չունենք մտածելու, որ կարող է պատերազմ չլինի։ Խաղաղություն, թե կռիվ, անկեղծ չգիտեմ, բայց մի բան գիտեմ, եթե հարձակվում է մեկը տանդ վրա, որտեղ դու ծնվել ես, մեծացել ես, լիքը հիշողություններ ունես, կապված ես, քո տունն է, պարզ է, կգնաս կկռվես։ Հույս ունենալ, որ դա էլ չի լինի, կարանք հույս ունենանք, բայց ինչքանով օգուտ դա կտա, չի տալու, էլի հաստատ ոչ մի օգուտ չկա դրա մեջ, ու տենց խոսք կա, չէ, որ ասում են, եթե ուզում ես խաղաղություն, պետքա պատրաստ լինես պատերազմի։ Ոչ մեկ չի ուզում կռիվ անի։ Ну, անձամբ ես չեմ ուզում գնամ մարդ սպանեմ։ Բայց եթե մարդիկ եկել են, փորձում են քո տունը քո ձեռից խլեն, էլի, դա ինչ անենք, ելնենք կռվենք դե հիմա։ Այ քեզ բան։ Ինչ արած։ Եկել է, օքեյ, ո մյուս թուշը դեմ չես տալու։ Ամենակիչը, ամեն մեկս մեր մակարդակում պետքա մտածենք, թե ինչ օգուտ կարանք տանք, ոնց կարանք նպաստենք նրան, որ ունենանք ուժեղ, մարտունակ երկիր, պետություն, ու ոնց կարանք նպաստենք նրան, որ այն ինչ եղել ա, չկրկնվի նույնությամբ։ Այս աշխարհում միակ բանը, որից զզվում եմ, այդ քաղաքականությունն է։ Բայց մի հատ բան կա, եթե քաղաքականությամբ ուզես չուզես, արդեն հետաքրքրվում ես, էլի, որտեվ եթե չիմանաս, քո գլխի գալիքն չես իմանա։ Ոչ մի բան, ոչ մեկին չի խանգարում, որ ինքը գնա, ասենք, առաջին բուժօգնության մի հատ կուրս անցնի, իմանա, թե ոնց են, օրինակ, չգիտեմ, ժգուտ դնում, ոնց են կոտրվածքների դեպքում անշարժացնում, հա, վերջույթները։ Ոչ մի բանը չի խանգարում, որ դու դա գնաս սովորես ու դա քեզ չի դարձնում ագրեսիվ մարդ, չի դարձնում ինչ-որ ռազմականացված մարդ, դա ուղղակի գիտելիքներ են, որոնք ոնց որ կուտակվում են ժամանակի ընթացքում ու իրանք կարևոր են, էլի։ Լինելով օպտիմիստ, կասեմ, որ երևի պատերազմ չի լինի։ Բայց դե ոնց ինտուիտիվ, չգիտեմ, մտի մոտ ա, տենց ինտուիտիվ զգում եմ, որ պետքա պատրաստվել ամենավատին։ Չնայած որ մենք պատերազմի մեջ ենք գտնվում, բոլորս չպետք է կորցնենք այն զգացողությունը, որ մենք ապրում ենք, կյանքը շարունակվում է, մենք պետք է կարողանանք մեր առօրյայում տեղ գտնել մեր հետաքրքրությունների համար, մեր զբաղմունքների համար, սպորտի համար, երաժշտության համար, այն ամեն ինչի համար, ինչը մեզ հաճույք է պատճառում, երջանկացնում է, չպետք է այդ ամեն ինչի մեջ ամեն մեկս կորցնենք այդ զգացողությունը, դրա համար էլ խոսքս, երբ որ ասում էի, նրա մասին էր, որ ոչ թե ամբողջ մեր ժամանակը եւ ամբողջ մեր միտքը գնա դեպի պատերազմը ու զբաղված լինի պատերազմի մասին մտքերով, այլ ինչ որ հստակ ժամանակ, նույնիսկ պատերազմի մասին չէ, պաշտպանության մասին, հա, համապարփակ պաշտպանության մասին, թե ոնց կարող ենք մենք անել այնպես, որպեսզի մեր երկիրը դառնա ավելի ուժեղ եւ պաշտպանված։ Այդքանը։ Կրակել սկսել եմ երևի 14 տարեկանից, երբ որ դպրոցիս հետ միասին գնում էի արշավներ։ Վերջին անգամ Ազատազենում ապրիլին եմ եղել, մոտ 6 ամիս առաջ։ Կրակել եմ մի քիչ ավելի քիչ ժամանակ առաջ, կրակել էի վերջին անգամ արշավի էի, այդ ժամանակ եմ կրակել։ Ոնց գցում բռնում եմ, պետքա սիրես, մարդկանց սիրես։ Եթե մարդկանց չես սիրում, բան կտաս աչքի թայն է, կհանես, կհարձակվես մարդկանց վրա, ժողովրդի վրա, տարածքներ կուզես, չէ, ենթադրենք, հա։ Ընդհանրապես, եթե չես սիրում, միշտ կարաս կռիվ անես։ Հավես էր, կարոտել էի կրակելը։ Սա իմ եղբայրն է, ով հիմա ծառայում է բանակում։ Սա ես եմ և իմ փոքր եղբայրը՝ Վաղարշակը։ Սա իմ մայրիկ է, պատերազմից հետո։ Սա կրկին իմ եղբայրն է, մայրիկիս ընկերուհու հետ։ Իմ ծննդավայր Ստեփանակերտում։ Երեք փոքր երեխաներով ենք, որ պատրաստվում էինք գնալ սեպտեմբերի 1։ Այնտեղից ես հիմա կուզեի իմ մոտ ելներ իմ տունը, բնությունը, այնտեղի սառ ջուրը կարողանայի խմել, այնտեղի պտուղներից օգտվել։ Սեպտեմբերի 27-ի գիշերն է, առավոտն էր, ներողություն։ Զարթնել էինք, պատրաստվում էինք, որ գնայինք դասի։ Այդ ժամանակ սկսեցին կրակոցներ կարել, մենք էլ վախեցանք։ Մեծ աղբերս զանգահարեց մայրիկիս, ասեց՝ որտեղ եք, էդ ինչ կրակոցներ ա։ Մաման սկզբում մեզ խաբեց, որ չվախենայինք, էլի, ասեց ամպերի ձայնը, ասեցինք, որ ամպ չկա, ոնց ա ամպերի ձայնը։ Ասեց թուրքերն են հարձակվել, հիմա էլ մենք լցված ենք անտառում, պահկված ենք։ Մամաս մեզ մտցրեց մոստի տակը, որ ապահով լինի, ինքն էլ կանգնեց ճանապարհին, որպեսզի մեքենա կանգնացնի, մեզ կարողանա դուրս հանել ճանապարհից։ Ժամանակ կրակոցներ էլի գալիս էին ու որտեղ որ կրակում էին, ուժեղ ծուխ էր բարձրանում։ Սաղս վախեցել էինք, նույնիսկ լացում էինք ավտոյի մեջ։ Ու այդտեղ ես էի, մամաս էր, երկու աղբերներս, մեկ էլ փոքր քուրիկս, մեծ աղբերս ու հայրիկս մնացին այնտեղ։ Փոքր քուրիկիս ասում էի՝ մի վախեցի, ու մյուսներին էլ, փոքր աղբորս էլ ասում էի՝ մի վախեցի, ամեն ինչ լավ կլինի, բայց դե դրա հետ մեկտեղ ես էլ էի լացում։ Ընդհանրապես ես լսել էի, որ պատերազմներ ա լինում տարբեր տարածքներում, կրակոցներ ու նմանատիպ բաներ, բայց ես չէի պատկերացրել, որ պատերազմը կարա այտենց լինի։ Ինձ թվում էր այտենց թեթևի մեջ էլի, մի երկու հատ կկրակեն, կասեն՝ «Всё, էսի մերն ա, դուս եկեք» ու վերջ։ Այդ պատերազմից հետո, որ մենք տեղահանվեցինք, այդ պահից, այդ վայրկյանից սկսած ես իմ մեջ այդ վախը կա, ես ամեն վայրկյան մտածում եմ, որ էլի պատերազմ կլինի, էլի կտեղահանվենք։ Իմ մեջ այդ վախը ամեն պահին կա։ Այդտեղ լինում ա դեպքեր, որ ես նկատում եմ, որ իմ մաման հիշում ա էլի Արցախը, բացում ա այնտեղի նկարված նկարները, սկսում ա լացելը։ Ու լինում ա վախտ, որ ես էլ եմ սկսում իրա հետ լացել։ Ես այնտեղի տան ամեն ինչն էլ կարոտել եմ, չկա այնց մի բան, որ ես հիմա կարոտած չլինեմ, բայց ամենից շատը կարոտել եմ իմ սենյակը, որը իմ մեծ քույրիկն էր տենց սիրուն թղթից թիթեռնիկներ էր սարքել, ծաղիկներ, սիրուն նկարներ էր արել, կպցրել։ Մենակ տուն ունենալով էդի խաղաղություն չի, եթե գիտես, որ սահմանում կռիվ ա, քո զինվորը սահմանին կանգնած ա ու իրա կյանքը վտանգված ա, էդի չի կարա լինի քեզ համար խաղաղություն։ Դա ես էլի սահմանի մոտ չեմ ապրում, էլի էն գյուղում չէ, ճիշտ այնտեղ էլի վտանգավոր էր, բայց ես այնտեղ խաղաղ էի, իսկ որ եկել եմ ստեղ, իմ տեղը չեմ գտնում, այդ պատերազմից հետո ես հանգստություն չեմ։ Իմ համար խաղաղություն կլիներ այն, որ ամեն ինչ խաղաղ լիներ, մենք վերադառնայինք էլի մեր տունը ու եթե հնարավորություն լիներ, ես ժամանակը հետ կտայի։ Երևանի Էրեբունի հիմնադրումներ, չէ, սենց որ կարդում ես, սենց այդ արխայիկ շունչը էլի այդ տեքստից որ գալիս է։ Ինչ սիրուն գեղեցիկ քաղաքակրթություն ա եղել, խորքային ա եղել ա, մարդու կյանքի գնահատելը, մարդու խաղաղությունը, ժողովրդի բարօրությունը։ Ես կյանքի բերումով 10 տարուց ավել Հայաստան չեմ ապրել։ Մոսկվա եմ աշխատել, հետո Ֆինլանդիա, հետո Նորվեգիա, բայց միշտ էս տեղը, միշտ էս կետը ձգել ա ու ոչ մի անգամ տենց հոգեպես հանգիստ, խաղաղ ես ոչ մի տեղ չեմ զգաց։ Ինձ համար գյուղը խաղաղության վայր ա, հանգստության։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, ինչի ա այդպես, որովհետև շատերի համար, տեսեք, մանկության հետ ա, չէ, կապված, բայց սա նույնիսկ իմ մանկության հետ չկապված, որովհետև մանկությունս ավելի շատ Դեպետ գյուղում անցել։ Ստե ինչ որ մի մոգական բան կա, էլի, այդ խաղաղության վայր, որ ասում են։ Երևի ամեն մարդ ինչ որ մի կետ ունի իր կյանքում, որ դա իր համար հանգստության, խաղաղության է, որ ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Ինչու եմ ես ավելի շատ մոնտաժ գյուղում անում ու ավելի լավ ա ստացվում, որովհետև գյուղը շատ խաղաղ տեղ ա, շատ հանգիստ տեղ ա։ Գիտակցությունս էլ ա փոխվում դրանից, էլի։ Ցանկացած էս սրացումներից հետո կամ պատերազմից հետո շատ-շատ եմ փոխվում։ Ընդհանրապես ոնց որ ուրիշ մարդ դառնամ։ Այս բանը, վերնագիրը բան էր, չէ՞, խաղաղության անատոմիա թեման, էլի։ Հա, հա, հա։ Գայլը պետքա որս անի, չէ՞, ինչ որ մի կենդանի սպանի, որ ինքը դրանից կերակրվի։ Գայլի մեջ եթե խիղճ առաջանա, այդ տեսակը վերանում է, իսկ բնության առաջի սկզբունքներից մեկը տեսակի պահպանումն է, չէ՞։ Մարդը, ի տարբերություն կենդանիների, ընդհանրապես իր տեսակին սպանելու կարիք, այդ կարիքը բնականորեն չունի, որովհետև մարդը հենց առաջի այն էակին, որ մենք կարող ենք մարդ կոչենք, հենց դրանով է սկսել ապրել։ Այսինքն պայքար բնության դեմ։ Այսինքն մարդու բնական վիճակը դա խաղաղությունն է։ Կանտն ես, չէ՞, ասում դեռ, որ դա մետաֆիզիկա է, մաքուր, դրա պատասխանը չկա, բայց դա մարդու մեջ դրված է։ 21-րդ դարում, օրինակ, պատերազմը, մարդ սպանելը, մեկը մեկի դեմ պատերազմելը, դա դարձել է նոնսենս, դա չի տեղավորվում էլի այս պարադիգմայի մեջ 21-րդ դարի։ Միջնադարում ու նույնիսկ միջնադարից հետո էլ, այն հին, ավելի հին ժամանակաշրջանները չեմ ասում։ Պատերազմը ընդհանրապես, բռնությունը օրգանական մի մասն էր մարդկային մշակույթի։ Ու դա մի քանի հիմնավորումներ ունի իմ կարծիքով, ինչի էր դա այդպես։ Կրոնական, գաղափարական կոնտեքստում արդարացվում էր։ Դա թույլատրելի էր համարվում, դա ինչ որ մի գործիք էր համարվում, օրինակ կրոնական էքսպանսիան, այսինքն պատերազմի միջոցով լավ բան տարածելը, իրենց պատկերացմամբ կրոնը տարածելը։ Բայց 19-րդ դարում տեսեք ինչ տեղի ունեցավ, սեկուլարիզացիա, այսինքն կրոնազերծում տեղի ունեցավ։ Ընդհանրապես մարդու կյանքը, մարդու կյանքի արժեքը, մարդու իրավունքները լրիվ ազատվեց ամեն ինչից, թե կրոնական, թե ազգային, թե սոցիալական, ոչ թե ռեալ իրական կյանքը ազատվեց, այլ գաղափարապես ազատվեց։ Չգիտեմ ոնց մարդիկ հասկացան, որ մի մարդու կյանքը դա բացարձակ արժեք է։ Ընդհանրապես կավագործությունը մի քիչ իրա մեջ, մի արարչագործական սենց բան ունի իրա մեջ։ Մենք այն ժամանակ մի քիչ ռոմանտիկ էինք։ Սկսեցինք այդ հոբիով զբաղվել, բայց իրականում շատ հետաքրքիր գործ է։ Մենք պետք է ամեն ինչից մեզ փորձենք մաքրել։ Օրինակ, եթե մենք գաղափարախոսություն ունենք, որը մեզ թելադրում է ուրիշի հանդեպ բռնություն կամ մեկս մեկիս հանդեպ բռնություն, դա պետք է մենք իմանանք, որ մենք դրանից հեռու պետք է կանգնենք։ Ճիշտ է, երկկողմանի է, որ ժողովուրդներին սկսում են ատելություն սրսկել, հասարակություններին լարում են, անընդհատ ատելություն, թշնամանք են սրսկում։ Չի կարող լինի այնպես, որ մի կողմը սկսի այդ բարություն, խաղաղասիրություն, իսկ այն մի կողմը ավելի ու ավելի ագրեսիվ դառնա։ Ենթադրենք Հայաստանը սկսում է համատարած ժողովրդին քարոզել, կոպիտ ասած, դեպի խաղաղասիրություն, դեպի ավելի տոլերանտություն ադրբեջանցիների հանդեպ։ Իսկ Ադրբեջանում նույնն է շարունակում, ոնց որ մինչև հիմա եղել, չէ՞։ Դա չի նշանակում, որ մենք է պետք է ագրեսիվանանք ի պատասխան նրանց։ Պետք է մեխանիզմներ լինի, որ մեր անվտանգությունը ապահովեն, օրինակ, որովհետև խաղաղությունը միշտ խոցելի է։ Տեսեք, օրինակ, անգլիացիներն ու ֆրանսիացիները, հարյուրամյա պատերազմ, անընդհատ կոնֆլիկտ, անընդհատ ատելություն, բայց հիմա խաղաղության առումով դրախտավայր է դարձել։ Այդքան պատերազմներից, այդքան արյունահեղությունից հետո։ Զուտ այն պատճառով, որ մարդիկ ասեցին, որ ազգային շահեր, կրոնական շահեր, չգիտեմ, ցանկացած տիպի շահեր, դրանք երկրորդական են։ Մենք առաջի հերթին պետք է խաղաղություն կառուցենք, եղբայրություն, հավասարություն ու վերջ։ Այս 30 տարի Ղարաբաղի կոնֆլիկտը ուղղակի ներիշխանական, այդ քաղաքական շահարկումների նյութ է դարձել ու շատ շատերը դրա վրա են քաղաքականություն, դրան վրա են իշխանություն կառուցել։ Երևի նույնն է Ադրբեջանը տեղի ունեցել։ Այսինքն նախապատճառները պետք է մաքրել, ընդհանրապես ամեն ինչից մաքրել։ Ես չգիտեմ ոնց դա պետք է անել, բայց պետք է արգելված լինի ընդհանրապես դա շահարկման առարկա դարձնել։ Նախ առաջի հերթին այդ քայլը պետք է անել։ Ամեն ինչ մաքրեն ամեն ինչից։ Խաղաղությունը ուղղակի մեր բնական վիճակն է։ Կարելի ասել մենք խաղաղությունն ենք։ Ես Անին եմ։ Համարում եմ, որ եկել է ինչ-որ X մոլորակից, ինչպես օրինակ փոքրիկ Իշխանը։ Ու փոքր ժամանակ միշտ մտածում էի, որ ես ինչ-որ ինձ գտել են, ես չեմ ծնվել էլի մարդուց, ինչ-որ գտել են ու ինչ-որ մեկը բերել զամբյուղով ինձ նվիրել է ծնողներիս։ Ես չեմ համապատասխանում մի տեսակ այդ մարդկային նորմերին շատ առումներով ու միշտ մտածել եմ, որ ես ունեմ իմ մոլորակը ու հենց այդպես էլ իրականությունից կտրված, այդպես հորինել եմ իմ աշխարհը, այնտեղ էլ ապրում եմ։ Աստված Անիին օժտել է նկարելու, հետո նաև գրելու շնորհներով։ Դասավանդում եմ երկու ինձ համար շատ հարազատ կենտրոններում, աշխատում եմ երեխաների հետ ու ստեղծագործում եմ։ Վախ, կարող է նկարենք աչքեր։ Այն քո այն փայլուն մեծ աչուկները։ Այդ նկարի էլի։ Այս ծառին։ Փորձեցի հեքիաթներ գրել, հետո նաև նկարել հեքիաթի իլյուստրացիաներ, կերպարներ ու այդ հեքիաթի զգացողությունը, որ իրականության մեջ ունենում ես, մի քիչ ապրելը հեշտացնում ես ինչ-որ կերպ։ Այդ հեքիաթով փորձում եմ սնել նաև իմ աշակերտներին, հաճախ եմ անդրադառնում այդ հեքիաթին, թե ժանր, թե որպես ապրելակերպ։ Հեքիաթում կան նաև չար հերոսներ, կան պատերազմներ, բայց հեքիաթի մեջ այդ պատերազմն ու չարությունը դու կարող ես ինչ-որ ձևով քո բարի հերոսների միջոցով շատ հեշտությամբ այդ խնդիրը լուծել։ Իրականության մեջ, որ եղավ պատերազմը, մենք անցանք այդ ամեն ինչի միջով, դրանից հետո շատ բան փոխվեց։ Պատերազմի ժամանակ չէի ուզում ուղղակի աշխատանքի գնալ, ինձ հազիվ էին տանում աշխատանքի, բայց անցավ ժամանակ ու զգացի ու տեսա, թե ինչքան երեխաներ են գալիս Արցախից, ովքեր կորցրել են օրինակ իրենց հայրիկին, իրենց եղբորը, չգիտեմ։ Ու այդպես նկարելու միջոցով, ինչ որ խոսելու միջոցով, էլի հեքիաթի միջոցով փորձեցի իրենց դուրս բերել մի փոքր այդ վիճակից, բայց կային այնպիսի պատմություններ, երբ երեխաները այնպիսի հարցադրումներ են ինձ արել կամ այնպիսի պահվածք են դրսևորել, այնպիսի նկար են նկարել, որ շատ հուզվել եմ։ 4-ամյա աղջնակը, որ գալիս է մոտս նկարչության, իր հայրիկը նույնպես զոհվել է պատերազմում, ասացի, արի գնանք պատուհանից դուրս նայենք, որովհետև պատուհանից դուրս ինչ-որ կարուսելներ են երևում և այլն, բայց ինքը կարուսելներին չնայեց էլի, այդ պահին ամպերը շարժվում էին, նայեց այդ վազող ամպերին, նայեց այդ կապույտ երկնքին ու մեկ էլ մատը տնկել, ասում է, ընկերանի, գիտես, իմ հայրիկը այնտեղ է, երկնքում է, դու գիտեի՞ր։ Իսկ ես շատ լավ եմ հասկանում էլի, ընկերանին էլ է շատ սիրում երկինքը, ընկերանին էլ է անընդհատ ամպերին նայում, այնտեղ ինչ-որ մեկին փնտրում։ Նախքան պատերազմը, ուսանողական տարիներին ես գտել էի իմ հեքիաթի հերոսներից մեկին, որը իրականության մեջ այնպիսի մարդ էր, որ էլի մտածում էի, որ կողքից հարևան մոլորակից է, որովհետև ինքն էլ էր շատ տարբեր իր մտածողությամբ, իր հեքիաթի ընկալմամբ և այլն։ Ու այդպես ես ունեի այդպես իմ հոգու մասնիկ ընկերոջը։ Ու այդպես պատերազմը երբ եղավ, ինքը բանակում էր ծառայում ու այդպես ինքը դարձավ այն փոքրիկ իշխանի կերպարը, որը ես մշտապես իմ մեջ սիրել եմ, որ ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ անէացավ։ Բայց իրա լույսը միշտ իմ սրտում է ու միշտ մտածում եմ ու այդպես 100%-ով եմ համոզված, որ այդ իր փոքրիկ տնակը իմ սրտի մեջ է։ Ու ես փայփայում եմ այդ տնակը։ Պատերազմից հետո այդ ներքին խաղաղությունը փորձում եմ դեռ գտնել, դեռ լիովին չեմ գտել, որովհետև փոթորիկներ շատ հաճախ են լինում, ոչ միայն աչքերիս փայլը այդպես փոխվեց ու ավելի շատ ուրիշ դարձավ։ Նույնիսկ շրջապատում ասում էին, որ դու առաջվանը չես, զգացի, որ շատերը այլևս չէին ուզում մի տեսակ հետս շփվել։ Օրինակ, ես գտել եմ իմ ոսկե բանալին։ Շատ աշխատել է։ Պատերազմից հետո շատ-շատ աշխատում եմ երեխաների հետ։ Իմ փոքրիկ աշակերտներին օգնում, որ նրանք շարունակեն երազել, հավատալ հեքիաթներին, որ իրենք էլ փորձեն իրականությունն ավելի բարի դարձնել։ Դրանով ես ինքս հասնում եմ իմ ներքին խաղաղությանը։ Եվ քանի դեռ մենք մեր ներքին խաղաղությունը չենք գտել, ամեն մեկս առանձին ու միասնական մեր երկրում, ուրեմն արտաքին խաղաղության մասին չենք էլ կարող պատկերացնել կամ խոսել։ Ես Մանեն եմ։ Մեր գյուղը սահմանամերձ է, Տավուշի մարզ եւ Բերդավան գյուղ։ Սահմանամերձը նշանակում է, երբ սահմանին մոտիկ ես, թշնամիներին մոտիկ ես։ Դե այնտեղ պոստերն է, մի քիչ հեռու էլի։ Ես իրանց մի քիչ ճանաչում եմ, իրանց ինչ են իրանք անում, չեմ կարող իրենց հետ ապրեմ։ Այդ նույնն է, ոնց որ իրանք կրակ են մեր գյուղի վրա, բայց ես իրա հետ հանգիստ ապրեմ։ Էս վերջերս որ սկսեց պատերազմը, պիտի դասի գնայինք, իմ քույրիկը ինձ արթնացրեց, ասաց, որ դասի չենք գնալու։ Ճիշտն ասած, ես ասի ողջ մի լեն ասեմ, քույրիկս ասա, որ պատերազմ է, դրա համար մենք այդ օրը դասի չգնացինք, բայց ամեն մի տենց ինչ որ բարձր ձայնից վախենում էինք, վախի ազդեցության տակ էի, որ կարան գյուղին կրակեն, ինձ թվում է միշտ ապահով է Երևանն է եղել, մեկ էլ Կիրովականը։ Դե պատերազմը այն է, երբ թշնամիները որոշում են, որ պետք է ինչ-որ հողի համար կռվեն։ Մեծամասնությամբ վատ բանի մասին է, որովհետև մենք կորցնում ենք մեր տղաներին։ Ես իմ դե իմ մեջ տպավորվել է, որ իրանք ահավոր վատն են, իմ մեջ տպավորվել է, որ լավ ադրբեջանցի չկա։ Մենք իրանց ենք ասում, որ իրանք շատ զզվելի են, իրանք մեզ են ասում, բայց ինձ թվում է, ես կյանքում չեմ կարող ադրբեջանցիների կամ թուրքերի հետ շփվեմ։ Տատիկս է պատմել, ասում է, այն ժամանակ թուրքերը գալիս էին ստեղ, շատ հանգիստ մտնում էին, բայց հետո արդեն թշնամացանք իրար հետ ու սկսեց կռիվ։ Եթե հանդիպես քո տարիքի ադրբեջանցու, իրան ի՞նչ կասես։ Ես կասեմ, որ Ես կասեմ, որ իրան քեզ դուր է գալիս, որ պատերազմը, ու վստահ եմ, որ կպատասխանի ոչ։ Ու չգիտեմ, բայց ինչ կախված է նրա հետ, թե ես ատում եմ այդ կատեմ այդ երեխուն, թե չէ։ Ինձ թվում է չեմ ատի, որովհետև ինքը չի, ոչ ես եմ մեղավոր, ոչ էլ ինքը, որ պատերազմ է։ Ճիշտ է, մեր ազգերն են կռվում, բայց ոնց որ մենք փոքր ենք ու այդ բանում մեղավոր չենք։ Խաղաղությունը այն է, որ չեն կրակում, բոլորը հաշտ են։ Մի հատ բառ։ Չպատերազմում։ Թեկուզ խաղաղ չլինենք, բայց պատերազմ էլ չսկսենք ու նենց չլի, որ էլի բացեն, թուրքերը ազատ ելք ու մուտք ունենան։ Ես կյանքում, օրինակ, եթե վարչապետ էր եղել, կյանքում տենց բան չէի ասի։ Դե երազում եմ դառնամ երգչուհի, դերասանուհի, այդքանը։ Մենակ Հայաստանում եմ ինձ պատկերացնում ես երգելիս կամ ինչ-որ դերասանություն անելիս։ Օրինակ չեմ պատկերացնում, որ կգնամ ամերիկաների բեմերում կերգեմ։ Ես միշտ ինձ պատկերացնում եմ կամ Նոյեմբերյան, կամ Հայաստան, Երևան։ Ինձ թվում է չի կարա խանգարի պատերազմը իմ երազանքներին, որովհետև ես առաջ կգնամ, կարող է նեղվեմ այդ ժամանակ, բայց ես պայքարելու եմ իմ երազանքների համար։ Պատերը ստեղծվել են առաջին հերթին թշնամուց պաշտպանվելու համար։ Դե դուք գիտեք, Հայաստանը երբ ծնված օրվանից թշնամիներով շրջափակված, ինչքան եղել ավիրել են, նորից սարքել են, նորից ավիրել են, մինչև հիմա էլի սարքում ենք, էլի ավիրում են։ Այս պարիսպները երրորդ դար են մեր թվարկությունից առաջ։ Երեք դար, սա հին է տաճարից։ Մենք հարևանության մինչև այսօր ապրում ենք այս աշխարհում, ես ունեմ սա։ Երբևէ իմ մտքով չի անցել, որ ես տեղից կարող գնամ ուրիշ տեղ ապրեմ։ Իմ ընկերներն էլ որ հիշում են, ասում են Ռուբոն ապրում է այն պարիսպի տակ էլ են 3000 տարվա պատմություն ունի և դրա տակ ինքը ապրում է ու ստեղծագործում է։ Այդ պատերազմի ժամանակ մենք մոտ մի տարի ինքն էլ չէր կարողանում գործաներ, ես էլ չէի կարողանում, բայց հասկացա, որ այդ պալիտրայիս մեջից դուրս են գալիս գույները ու ավելի դառավ երևի գրաֆիկական, ավելի դառավ այն, որ ուզում ես հասկանաս սև ու սպիտակի մեջ էլ ինչ գույներ կան, մեկ է տեսնում ես այդ սև ու սպիտակի ընդհանուր տոներն ա մնում քո մեջ։ Ու այն, որ կարեն ակտիվ գույն են, որ կարաս գոռաս, երգես, պարես ու թռնես ու մեկ է տենում ես այդ գույները կամաց հեռացել են քեզանից։ Մնացել է ինչ-որ սենց մի գրաֆիկական մի բան, այսինքն գրաֆիկա է մնում մեջդ, մնում է սև ու սպիտակ երևի իրա տոներով։ Մեկ-մեկ գալիս եմ ստեղ, ոնց որ անկոչ հյուր լինեմ։ Ոնց որ մեկ ասես խես եկես ստեղ, ախպեր։ Նեղանում է ներքը, գիտես, հոգնում է ու նեղանում է, սպասում, սպասում է, որ չես գալի, սկսում է չորանալ։ Երբ որ դու ստեղծագործում ես, պետք է խաղաղ մթնոլորտ լինի, որ դու կարողանաս հանգիստ ստեղծագործես։ Ոնց կարող է զոհեր լինեն, այնտեղ արյուն թափվի, այնտեղ պատերազմ լինի, դու նստես կարես, ես պատերազմին դեմ եմ, բայց սուտ խաղաղությանն էլ եմ դեմ, սուտ խաղաղությանը։ Մարդու մատը որտեղ խառնա, այնտեղ խաղաղություն չկա։ Ինքը քանդում է, ինքն էլ ուզում է նորից խաղաղեցնի, բայց որ բնության մեջ մի բան խախտվում է, արդեն նրան դժվար է վերականգնել։ Ուրեմն ինքը պիտի թազա ծնվի։ Դու չես կարող նրան նորից շունչ տաս։ Ուրեմն պիտի սպասես գա իր ժամանակը։ Նույնն էլ ծառն է, ծառը, որ սկսում է չորանալ, դու նրան էլ չես կարող խելքի բերես։ Նույն ծառը չի դառնա, նույն բերքը չի տա։ Պիտի թազեն դնես, ինքը նորանա եւ նոր սերունդ տա, ծաղիկ տա։ Առաջներում մի հատ երգ կար, Կոլխոզիկ տղա էր անունը։ Կոլխոզիկ տղա մեր այգին արի, մեր այգին արի, արի, արի։ Հետո երգում էր թփից թուփ ընկած խաղող ենք քաղում, թփից թուփ ընկած խաղող ենք քաղում։ Ես երգիչ չեմ, շատ վատ եմ երգում, բայց կարևորը միտքն է։ Կոլխոզիկ տղա մեր այգին արի, մեր այգին արի։ Սովետական երգ ա էլի։ Մեր տանը, մեր ներքևում մենք այդ ժամանակ, պատերազմի ժամանակ Արցախից եկած արցախցիներ կային, որ եկան ու պատերազմի ժամանակ մենք իրանց պահում էինք այստեղ։ Իրանց հետ մի հատ էլ երեխա ունեին, երկրորդին էին սպասում, այդ տղան 6 տարեկան տղա էր, ու այդ երեխան անընդհատ տուն էր նկարում։ Տուն էր նկարում ու ասում էր. «Մամա, ես ուզում եմ, որ մենք այսենց տուն ունենանք»։ Իրանք Շուշիից էին, իրանք իրանց տունը կորցրեցին։ Ու իմ մեջ, չեմ կարա ասեմ ինչի, բայց մի հատ զգացողություն կար, որ ես մեղավոր եմ, որ ես տուն ունեմ, այդ երեխան տուն չունի։ Շատ էս պրիմիտիվ բան եմ երևի ասում, բայց այդ մեղքի զգացողությունը, որ դու ամեն ինչ այս պահին ունես, բայց այդ երեխան տուն ա նկարում։ Մի հատ շատ ցավոտ բան ա ստացվել։ Ստացվել ա, որ մենք մեր հյուրատանը անընդհատ ընդունում ենք փախստականների։ Սկզբում այդ, չնայած Արցախից եկածներին ես չեմ համարում փախստական, նրանց ուրիշ, իմ համար իրանք դառել էին արդեն մեր տան անդամ։ Հիմա էլ ռուս փախստականներ կան այդ նույն սենյակների մեջ։ Ու նայում եմ, բոլորը երիտասարդներ են եկողները։ Իրանք գիտեն, որ հետ վերադարձի տեղ չունեն, բայց իրանք վաղվա օրն էլ չգիտեն ինչ են անելու։ Այսինքն իրանք էլի նորից կորցրել են իրանց տունը։ Ես սիրում եմ այս տունը, չգիտեմ, երկիրը տնով ա ամուր։ Պապուս կառուցած շինությունն ա, թոնրատունը, մոտավորապես 150 տարեկան ա, այդ տարիքի տունը։ Ինձ այստեղ շատ կապող բան կա։ Ես առանց սրա երևի այստեղ չլինեի հիմա։ Անընդհատ կանչ կա, որ պիտի ես մտնեմ։ Երբ որ մտնում եմ, շատ եմ ուրախանում։ Օրինակ, մարդիկ կան անցյալը տեսնելով իրենց հուշերը տխրում են, բայց ես ընդհակառակ ուրախանում եմ։ Չգիտեմ, ես այդպես էլ չի, որ ասենք իմ ամբողջ բանը կապում եմ սրա հետ, իմ կյանքը, իմ ապագան, չգիտեմ, բայց իր ամեն երևույթ, իր բանը թողնում է հետևանքը։ Սա մենակ իմս չէ, ախր, սա բոլորին է։ Գիտեք, առաջներում ընտանիքները ծուխով են հաշվել, չէ, ասել են, քանի ծուխ կա, այս գյուղում խոսքի։ Այդ ծուխը, այս ծուխն է, որ թոնիրը վառվել է, հերթիկից դուրս է եկել։ Այդ ծուխն են հաշվել։ Եվ սա մի ամբողջ պատմություն ունի այս ծուխը։ Օղի ենք թորում։ Ավելի լավ է, գիտես, խաղաղ մոտենաս ամեն ինչին, որպեսզի ինքը քեզ բան բերի, արդյունք բերի։ Թե խորովածի մեջ ասում է հոգի չես դնում, ինքը համով չի լինում։ Նույնը ստեղ է։ Օղու մեջ էլ պիտի հոգի դնես, պիտի վերաբերմունք ցույց տաս, որ ինքը այդ համը հոտը ճիշտ տեղը գնի։ Խմելուց էլ ասես փառք Աստծո։ Ուրեմն այս զենքը Անդրանիկս իմ տղան բերել է Ղարաբաղից պատերազմի ժամանակ, որը հենց իրանց կողք է տնկել է, բախտները բերել է, չի տրաքել։ Թե չէ իրանք իմի չկային, իրենց խմբով, նկարող խմբով են գնացել։ Ռուսականը։ Բայց դու էլ ասում են ռուսը զենք չի տվել ադրբեջանցուն։ Տվել է, խնդրեմ։ Երբ որ սենց գլոբալ նայում ես պատմության ընթացքները, երևի ոչ մի անգամ էլ ավելի խաղաղ չի եղել։ Միշտ էս ա եղել, ավելի վատ ա եղել։ Էս հողը ամեն ինչ տեսել ա, ու այն պահին մեկ ա, որ թվում ա վերջն ա արդեն, նույնիսկ եղեռն ա տեսել, մեկ է տեն միշտ չէ, ապրում են էս հողի վրա մարդիկ, չի վերջացել։ Երևի Աստված ուզում ա, որ մենք ապրենք։ Աստված ասում ա, էսի վերջը չի։ Բայց ճիշտ իմ նստելն է, էլի, հələ հել։ Մեծ մարդ եմ։ Մեծ մարդ ես, արի նստի։ Մեծ մարդ եմ, որ հարգել ա պետք մեծ։ Ճիշտ ա, պիտի դու նստեի, բայց իմս ճիշտ ա, էլի։ Նստի լավ, նստի սենց։ Է գնացինք։ Չէ լավ սենց, չէ լավ սենց։ Ինչ ա եղել։ Լավ ա, էլի։